Խնդրեմ։ Դառնամ, մենք տեղյակ ենք, որ ժամանակին եղել էր ցուցահանդես, դեռևս Հակոբ Արշակյանի ժամանակ եւ մեր երկիրը մենք ասած ոչ պաշտպանձեւով էր ներկայացել, այլ երկրներ զենք զինատեսակներ էին ցուցադրել, մեր երկիրը բուկլետներով էր ներկայացել։ Հիմա ինչ է արվելու, որպեսզի նման իրավիճակների առաջ չկանգնենք, նաեւ ո՞ր ձեր հարցերը տեղյակ եք, ինչ փորձում եք դրել։ Շարունակում է, դա։ Հա, շարունակում է, դա ըստ էության այդ տեխնիկական խնդիր։ Կարող եմ ասել, որ այդպիսին է, ինչքան որ ես ինձ զեկուցվել եմ, ինչքան ես տիրապետում եմ։ Իրականում այդտեղ բոլոր պայմանավորվածությունները եղել են, այսինքն մասնագիտական առումով բոլոր համաձայնությունները եղել են, եւ այն ընկերությունը, որը պետք է այդ աշխատանքը կատարեր, մեր պետք է տեղափոխեր ստենդները մեր, ինքը ուղղակի իր պարտավորությունները չի կատարել։ Այստեղ այդ առումով Հայաստանի Հանրապետության կողմից մեղավորությունը այնքանով կարող ենք ասել, որ ինչի է կնքվել այդ կազմակերպության հետ։ Այսինքն պայմանավորվածություն եղել են, ամեն ինչ թղթի վրա եղել է, բայց ցավոք սրտի այդ ընկերությունը, որը պիտի տեղ հասցներ մեր ստենդները կամ մեր ապրանքները այդ միջազգային ցուցահանդեսին, ինքը բարեխիղճ չի եղի եւ չի հասցրել, եւ այսօրվա ընթացքում այդ քննությունը, որ գնում է, շարունակվում է, որտեղ մենք մի ուրիշ խնդիր ունենք, դրա հարցներ կարող եք տալ, մենք այն ապրանքները կամ այն արտադրանքը, որ կա, որ պետք է ցուցադրվի, դեռևս չենք հաջողացել վերադարձնել Հայաստան։ Դեռևս Հայաստանը չի գտնվում։ Չէ, իրականում այդ կա, որովհետև հենց իրավապահների ուշադրության կենտրոնում թե հայտի, որտեղ այդտեղ իրականում ոչ բարեխիղճ, նորից եմ ասում, գործընկերի խնդիր է առաջացել։ Հիմա այդ ինչու է դա ընտրվել, ինչպես է ընտրվել եւ այլն, ինչու՞ էս արցերն ավելի կարևոր ընտրը։ Ես այդ չեմ կարող, այս պահին չեմ կարող պատասխանել։ Ուղղակի ինձ համար գոնե եւ կարծում կառավարության համար զգուշացում եմ, որ մենք նմանատիպ գործընթացի մասնակցելու ժամանակ հստակ կարողանանք ճշտել այն, ասենք նույն երթուղիները, որով կարող ենք ցուցահանդեսի մասնակցելու համար անդրաժեշտ մեր ցուցանմուշները տեղ հասցնենք, այդ խնդիրները պետք է նախորդ դրի բուծվեր։ Խնդիրը սանում է եղել։ Կոնկրետ այն ինչ որ վերաբերում է ինձ, նաև նախարարությանը, որ ես ղեկավարում եմ, մենք խնդիր ենք դրել հնարավորինս չափ սպառազինությանը օգնել մեր նոր զենքի տեսակներով, մեր նոր գաղափարներով։ Իրականում այդ աշխատանքը կատարվում է, ուղղակի խնդիրը նաև որ պահանջները շատ մեծ է, այն ինչ որ մեզ անդրաժեշտ է բանակին, իրականում շատ մեծ ծավալներ է պահանջում, այսօրվա մեր արտադրական հնարավորությունները ցավոք սրտի դեռևս ցույց չեն տալիս դա անել, ես շատ ուրախ կնեի, որ մենք այսօր կարողանանք ասենք ինչ որ մեծ քանակությամբ 50% կամ ավել կարող ենք անել, չէ, այդպես չի, եւ այդ առումով մենք ստիպված ենք դրսից գնումներ կատարելու, բայց նորից ասեմ, այն ինչ որ վերաբերում է ներսում, մենք հնարավորինս աջակցում ենք ներսի արտադրողներին, որպեսզի իրենք կարողանան այս հարցում բանակին օգնել սպառազինությանը։ Չէ, հավատացեք, մեր կողմից հա, մենք ֆինանսական աջակցություն, այսինքն մենք որպես պատվիրատու, որպես գաղափարները լսող եւ հովանավորող, որպեսզի կարողանա նոր արտադրանք ստեղծվի, կանք եւ այդ միջոցները բավականին են, բայց այդ ուղղակի գաղափարներն են բավականին քիչ։ Հիմա մենք ուզում ենք հնարավոր պոտենցիալ, այսպես ասեմ, արտադրողներին են, ինչ չասեմ, գաղափար ունեցող մարդկանց օգնել, որպեսզի կարողանան իրենք այդ իրենց գաղափարներն իրականացնել։ Ու շտկումները բառը լավ ասեցիք, շտկումներ չէ, նույնիսկ կարող եմ ասել սկզբունքային մոտեցումները փոխվել։ Հիմա այդ մոտեցումների իրականացման խնդիր ունենք, ես հենց դրա մասին եմ ասում, որովհետև այն պատերազմը, որին մենք ականատես եղանք, դերիվ այլ պատերազմ էր, եւ դրանից ելնելով հիմա պաշտպանության նախարարությունն է իհարկե պատասխանատուն այդ ամբողջ ռազմավարության եւ տակտիկական խնդիրների, մենք ուղղակի սպասարկող ենք դրա, եւ այդ առումով նոր հենց զինատեսակները ուղղված են լինելու այդ նոր մարտավարական խնդիրները լուծելու։ Դրա մեջ կմտնի այն ամենը, ինչի մասին որ մենք հիմա չենք բարձրաձայնում, ուղղակի կուզենայինք որ ունենալ նոր, ինչին որ մենք ականատես ենք եղել, ինչից որ շատ նաև տուժել ենք, որտեղ այդ նոր 5-րդ սերունդի, այսպես ասեմ, զինատեսակների խնդրի մասին է խոսքը գնում, եւ մեր հիմնական նաև մոտեցումը նաև որ այնինչ որ 3 կար, նույնիսկ եթե համարում եմ առաջադեմ,
մենք փորձենք ավելի մի քայլ առաջ գնալ։ Եվ մեր գիտնականների, մեր գյուտարարների, նորարարների առաջև այդ խնդիրն ենք դրել, որ եկեք դրա մասին մտածենք, որովհետև այն ինչ որ կար, ոնց որ թե արդեն բոլորին հայտնի է։ Պարոն Խաչատրյան, ասել որ նախարարը երբ հատկապես երեք երկրորդային ժողովը պատմի սեփրակ է, և ընդդիմադիր ուժերից մեկն էլ բոյկոտել էր Միսկին իր մասնակցությունը պատճառաբանել